Լրագիրը է մի զրուցակիցն է ազգային ժողովի նախկին աջակցամար հրանտ Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, ի՞նչ գործընթացներ են տեղի ունենում Արցախի եւ Հայաստանի շուրջը վերջին օրերի զարգացումները, երբ Բաքվի ձորքերը ներխուժեցին Արցախի փարուխ համայնք։ Ռուս խաղապահների ներկայությամբ ու դրա ֆոնին տեղի ունեցող գործընթացները Հայաստանի իշխանությունների հայտարարությունները ինչ են փաստում։ Իմ կարծիքով այն գործընթացները, որոնք տեղի են ունենում եւ մենք չենք կարողանում դրանց դիմագրավել մեկ ընդհանուր պատճառ կա։ Մեր իշխանությունից սկսած անդիմությունով վերջացած խնդիրների նկատմամբ հատվացային մոտեցումն է պատճառը։ Չհամաձայնեցված տրամաբանությունները առանց պետական հայելեր հնարավոր չի անել, իսկ պետությունն էլ դարձյալ հատվացային մտածողության դիրույթում է։ Եթե ավելին ճասենք իշխանությունների մասին, եթե մենք հիմա իդիալական իշխանություններ ունենայինք, բայց նույն հատվածային մտածողությամբ, միևնույն է, ոչինչ չի քաշնի։ Այդ պատճառով ես չեմ մեկնաբանում ընդհանցի գործընթացները։ Հիմա կենտրոնանում եմ այն հնարավորությունների վրա, որոնք մեզ մոտ 3 տասնամյակ ոչ ծրագրավորվել են, ոչ էլ իրականացվել են։ Մասնավորապես հիմա արդեն ավելի շատ են խոսում նոր աշխարակերտի մասին, բայց աշխարակերտի մասին խոսողների մի մասը Հավանաբար ցանոթ էլ չէ, թե ինչ բան է աշխարակարքը։ Այդ հատվածային ու խոճապային տրամադրությունները, որ բոլորը կենտրոնանում են օրախնդրի հարցերի վրա, այդ տրամադրությունները մարդկանց ցույլ չեն տալis մտածել։ Հերանկարի ու հենց այսօրվա անելիքների վրա, հա, որպէսի կոնկրետ գործեր անող մարդկանց համար ասածըс վիրավորական չլինի, ես գիտեմ մարդկանց շատ խմբեր, ովքեր արդյունավետ օրախնդրի հարցերի մասին ոչ թե մտածում են, այլ արդեն լուծում են։ Օրինակ բանակի համար վրաններ են պատրաստում նոր տեխնոլոգիաներ ցեղծում եւ այլն նրանք գոնե գործ են անում բայց այն դատարկախոսները ովքեր միայն խոսում են խոճապի մեջ ընկած ու դատապարտվածի զգացումով պետք է լինի մի վեկտոր որը նրանց կկազմակերպի, որ կամ գործնական աշխատանքով զբաղվեն, կամ զբաղվեն խոսելով, բայց իրենց խոսելով չխանգարեն չհակասեն մեր ազգային նպատակներին։ Ես այս իրավիճակին հետևում եմ, տեղյակ եմ, շաունակվում եմ Հայաստանի նկատմամբ նվաճողական քաղաքականությունը։ Անմիջական կատարողն Ադրբեջանն է, Ադրբեջանի օկտողը Թուրքիան է։ Իսկ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, եւ այդ առումով սխալ եմ համարում այն տեսակետները, որ նվաճողական քաղաքականության կոպի դրսևորումները վերագրում են միայն Ռուսաստանին։ Այո, Ռուսաստանի առարկը տեսանելի է, հանդուրժելի բան չէ, բայց նույն նվաճողական քաղաքականությունը շատ վաղուց, մոտ 1960-ական թվականների սկզբից worthe գրել են բոլոր ģerteturությունները եւ աճող ģerteturություն Օրեր առաջ Կառավարության նիստում Փաշինյանը բացահայտել է նոր սադրանքների համար հող նախապատրաստելու Բաքվի քաղաքականությունը։ Միաժամանակ նա ակրկնել է, որ պատրաստ է ապրիլի 6-ին Բրյուսելում Ալիևի եւ Միշելի հետ երկկողմ հանդիպմանը՝ սկսել խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները։ Ցավալիun ելույթում մի ուշագրավ ասպեկտ կա։ ԵԱԿ Մինսկի խումբը հաշտակվում է միայն սուրհանդակային աշխատանքի հետ կապված։ Ստեփանյանին Բաքուն-Մինսկի խմբի համանախագահող երկրի միջոցով հինգ կետ է փոխանցել Երևանին եւ նույն կերպ ստացել պատասխան։ Այս ընթացքում Երևանը աիցելել Մինսկի խմբի միայն մեկ համանախագահ Ռուսաստանին ութ է ու եւ ասվում է որ հայաստանի լրացուցիչ առաջարկները ներկայացվել են Մինսկի խմբի համանախագահներին։ Սակայն Մինսկի խմբի արձագանքի բացակայությունը հուշում է, որ գործընթացը ընթունելի է միայն Բաքվի ու Երևանի միջև՝ Շահագրգիր Սուրհանդակի դեր στανձնած համանախագահի համար։ Հիշեցնենք, որ այս բանից հետո ԵՊՀ ԱԳ նախարարը հայտարարել էր, որ Մինսկի խմբի համանախագահներին փոխանցվել են առաջարկներ Պուտինը երկու անգամ զանգեց Փաշինյանին, սկսեցին Փարուխի իրադարցությունները ռուսական պատասխանատվության գոտում, Մոսկվայի ու Բաքվի ակնհայտ պայմանավորվածությամբ, իսկ ՌԴ ԱԳՆ խոսնակը կոչ արեց մնալ ԵՌԱԿՕՄ հայտարարության շրջանակում։ Միայն այս փաստը բավական է սпасվող բանակցություններն անընդունելի համարելու համար։ Հայաստանը պետք է ըմբռնի, որ բանակցություններն անցնեն բացառապես ԵԱՀԿ Մինսկի խմբի կամ այլ օրինական միջազգային կազմակերպությունների ձևաչափով։ Արտաքին ճնշումը միշտել ելղել է այդ թվում ռազմական սադրանքների միջոցով եւ հartsը հայաստանի իշխանության քաղաքական կամքն է եւ իրական մտադրությունները Բաքվի մոսկվայի եւ անկարայի դիրքորոշումը հասկանալի է նրանք ցանկանում են հնարավորինս արագ հասնել պատերազմի արդյունքների հայթուրքական ոչ լեգիտիմ սահմանի եւ ադրբեջան կոչվող գոյակցության ճանաչման արցախի եւ նախիջևանի հետ լեգիտիմացման իրավունքը պատկանում է հայաստանին Եվալիևը, Պուտինն ու Էրդողանը չեն դաթարում խոսել այս մասին, պահանջելով Երևանի ճտորագրությունը։ Թուրքիան այսօր էլ հայտարարել է, որ Հայաստանի հետ իր բանակցությունները կախված են լինելու Ադրբեջանի հետ համաձայնագրի ճտորագրումից։ Հայաստանի հրաժարումը ՀՀԿ-ի Մինսկի խմբի ձեվաչապից եւ այն ռուսական Սուրհանդակով Երկոմ ձեվաչապով փոխարինելը Արցախի քարքավիճակի Հայաստանի անվտանգության երաշխիքների մասին խոսելուց հրաժարվելը Կարող է նշանակել, որ Փաշինյանը կամ միտումնավոր հանձնում է հայկական շահերը, կամ ունակ չէ ներկայացնելու այդ շահերը։ Երկու դեպքում էլ նրա ստորագրությունը ուժ չի ունենալու։ Բաքվի 5 կետերը։ Հայաստանի ղեկավարությունը պատրաստ է գործ ցարքի։ Պայմանագրի ստորագրմանը բնականաբար պետք է նախորդի այդ թեմայով բանակցային գործընթացը։ Քանի որ փոխադարձ հայտարարությունները ինչևորս կոնկրետ բանակցային գործընթացի չեն վերածվել, քանի որ երկու երկրները ուղիղ բանակցությունների հարց փորձ ունեն, Հայաստանն առաջիկայում թերևս կդիմի միջնորդներին Ադրբեջանի հետ խաղաղության բանակցությունները նախաձեռնելու հարցով։ Հարցը ներկայումս գտնվում է մշակման փուլում, ասել է Հայաստանի հանրապետության ԱԳՆ խոսնակ Վահան Հունանյանը։ Պատասխանելով հարցին, թե արդյոք Հայաստանը մտադիր է խաղաղության պայմանագիր ստորագրել Բաքվի հետ։ Ինչ է նշանակում թերևս, ինչն է հանգարում Հայաստանի ԱԳՆ-ին հիմա դիմել Միսկի խմբի համանախագահներին։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն Անտալիայում է, որտեղ Ջերմ հանդիպում է ունեցել Թուրք գործընկերоչի հետ։ Իսկ ավելի վաղ հանդիպել է Լավրովի հետ եւ ասել, որ նոր հանգամանքներ են իհայտեկել եւ անրաժեշտ է խորհրդակցել։ Լավրովա Անտալիայում հանդիպել է նա եւ Բաքվի արտգորց նախարար Բայրամովի հետ, որի հետ քննարկել է երկկողմ պայմանավորվածությունների անվերապահ կատարումը։ Այս հանդիպումից անմիջապես հետո Բայրամովը հայտարարել է, որ Ադրբեջանը հայաստանին է ուղարկել հարաբերությունների կառխավորման փաստաթուղթ՝ բաղկացած 5 կետից եւ սպասում է պատասխանի մոտ 1 հեկտարի ինչ հայաստանից մեր առաջարկին արձագանք չի ելել։ Իր բարի կամքը դրսևորելու համար ադրբեջանական կողմը վերջերս նոր առաջարկի արել հայաստանին։ Առաջարկը համապարփակ փաստաթուղթ է։ Մենք հայկական կողմին առաջարկել ենք մի քանի հիմնարար սկզբունքներ, որոնք ըստ էության ներառում են Ադրբեջանի եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորումը։ Մենք արտահայտել եւ հաստատել ենք մեր կարծիքը պետությունների միջև հարաբերությունների կարգավորման հիմնական ցուցումներին եւ ավանդույթներին համապատասխան։ Նրա տեղակալ Խալավ Խալաֆովը մանրամասնել է, որ Բաքուն պատրաստ է խաղաղության պայմանագիր կնքել Երևանի հետ։ Ադրբեջանի գլխավոր արաչնահերթության հաղորդակցությունների վերа կանգնումն է՝ այդ թվում Նախիջևանի հետ երկաթուղային եւ ավտոմոբիլային ճանապարհային կապի բացումը։ Մենք պատրաստ ենք առանց որևէ նախապայմանի սկսել Հայաստանի հետ սահմանի սահմանազատման գործընթացը, ասել է փոխնախարարը։ Լրատվամիջոցները հայտնել են, որ Անտալիայում կարող է կայանալ Բայրամով Միրզոյան Չավուշօղլու հանդիպումը։ Չնայած այն հանգամանքին, որ Հայաստանի կառավարությունը պնդում է, որ Թուրքիայի հետ երկխոսությունը տեղի է ունենում առանց նախապայմանների, Բաքվինոր առաջարկները, Լավրովի խորհուրդները եւ Չավուշօղլուի քմծի ծաղը վկայում են, որ նախապայմանը խաղաղության պայմանագրի ստորագրումն է։ Այլ կերպ ասած, այսպես կոչված ադրբեջանի ճանաչումը, Արցախի հանձնումը եւ Նախիջևանի 1921 թվականի Մոսկվա-Կարսի